Արդեն գրում եմ Մահնի Մուսերին։ Եվ զգում անչափ ծանրությունը այդ ուսերիս վրա։ Արդեն արդյունքներս լքել են եսիս։ Ու ես լալիս եմ առանց արդյունքի իմ լացքան եսի մարմնի վրա։ Արդեն հայլու մեջ սեփական արտացոլանքս է գոռում ինձ վրա։ Գոռում է գազազատ ձայնով և ասում. Կանգ առ։ Արդեն ժամանակը պատմությունն է իմ հին, որ այդ իմ չապրած օրերի մեջ է հենց ինձ ապրեցնում։ Ու ես հիշում եմ հանճարեղ մի միտք սևակից վերցրած։ Դու իմ վերջինն է իր թուրի մացաբար և իմ միակը ճակատագրով, որ չէ իժել եղել։ Ես գիտեմ մի բան, ինչ վաղ արդեն հիշել չեմ ուզի, չէ որ կրում եմ մահ այդ ծանր իմ նուրբ թևերին առանց տնքալու։ Գուցե նրանից է, որ միայն նա սիրեց ինձ հարազատաբար։ Ու չհեռացավ դավաճանի պես, ինչպես բոլորը դավաճանեցին ու լքեցին ինձ։ Այսօր արդեն ես խեղդվում եմ նորից իմ խավարի մեջ։ Ու ճեղքում խորքը, որ հավատքը իմ գտնեմ կորցրած։ Ու այսօր արդեն հավաքում եմ ինձ հենց իմ բռի մեջ, որ չփշրվեմ հանկարծ ապակու նման ու դառնամ պեկոր, հետո իմ ձեռքով ես ինձ վնասեմ։ Արդեն կրում եմ Մահնի Մուսերին, կարծես հարատև, և անչափ զգում ծանրությունը այդ պաղ մարմնիս վրա։ Ու իմ ուսերին սկալով նրան, ես պիտի ճախրեմ արծվի նման։ Ես պիտի ճախրեմ առանց հոգնելու։ Ու պիտի զարմացնեմ բոլորին մեկտեղ, որ նրանք տեսնեն։ Ես դեռ չեմ մեռել, այլ ես ճախրում եմ երկնի հավերժում, հզոր արծվի պես, և միայն ես եմ, որ չեմ գոռալու ցավերիս մասին։ Ու պիտի թռչեմ ցավերից հեռու, որ չվնասվեմ ու չվնասեմ։ Կարծես չեմ կրում Մահնի Մուսերին, այլ չեմ կրելու առաջվա նման, և չեմ զգալու ծանրությունը այն, որ զգացել եմ ուսերիս վրա։ Արդեն արդյունքներս լքել են եսիս ու հեռացել են, հեռու են ինձնից, և ժամանակը պատմություն չի հին, նա նոր է կերտում պատմությունը իմ։